Բարև բոլորիդ, եկեք այսօր սովորենք անգլերեն ֆրազաներ, արտահայտություններ։ As a rule նշանակում է որպես կանոն, by rule կնշանակի ըստ կանոնի, by rule, the golden rule նշանակում է ոսկե օրենք կամ ոսկե կանոն, որն է ոսկե կանոնը, ուրիշներին վերաբերվիր այնպես, ինչպես կցանկանայիր, որ նրանք վերաբերվեին քեզ. The golden rule. Rule of thumb, նշանակում է մոտավոր հաշիվ կամ աչքաչափ, թզաչափ. Rule of thumb. Rule with a heavy hand. Ուրեմն, իշխել ծանր ձեռքով կամ երկաթե ձեռքով ղեկավարել. Ուժի իշխանություն գործադրել. Safe and sound կնշանակի ողջ եւ առողջ, in safety ապավության մեջ, հուսալի տեղում, for God's sake, իսեր աստծո կամ աստծո սիրույն, take sanctuary, sanctuary նշանակում է ապաստան, ուրեմն take sanctuary ապաստան գտնել, second hand կնշանակի օգտագործված հին, ոչ նոր ապրանքին ասում են second hand. Let me see, let me see նշանակում է ապա մի տեսնեմ, թույլ տվեք մտածել, սպասեք. See far and wide, line աշխարհ հայացք ունեցող մարդուն ասում են, ուրեմն line մտա հորիզոնի տեր լինել, չէ, see far and wide, հեռուն տեսնել, տեսնել հեռուն եւ ընթարցակ. As far as I can see, որքան որ ես հասկանում եմ, as far as I can see, see you again, come see you soon, նշանակում է մինչ նոր հանդիպում. Առայժմ, ց, sixth sense, վեցերորդ զգայարան, ուրեմն որն է վեցերորդ զգայարանը, դա բնազդն է, ուրեմն մենք ունենք 5 sensor, 5 զգայարաններ, vision, hearing, vision տեսողական, hearing լսողական, taste համն է, smell, ուրեմն հոտառությունը, touch-ը, շոշափելը. Sixth sense, in the direct sense of the word, in the direct sense of the word, նշանակում է բառից ուղղակի, բուն իմաստով, sense of humor, sense of humor, հումորի զգացում, there is no sense in, իմաստ չունի, անիմաստ է, անոգուտ է, there is no sense in, common sense, ողջախոհություն, միտք, խել, common sense, օգտագործեք common sense, ողջախոհություն ցուցաբերեք. Seven wonders of the world, նշանակում է աշխարհի 7 հրաշալիքները, put to shame, ամոթանք տալ, ամաչեցնել, խայտառակել, put to shame, the lion's share, առյուծի բաժինը, lion's share, shed light on, լույս սփռել կամ պարզաբանել, բացահայտել, shed light on, sheep that have no shepherd, sheep that have no shepherd, անհովիվ հոտ, անղեկավար ամբոխ. Side by side, կողք կողքի, իրար կողքի, long sighted, հեռատես, short sighted, կարճատես, second sight, պայծառատեսություն, խորաթափանցություն. Silence is the best ornament of a woman, ornament, ուրեմն զարդ է նշանակում, silence, լրություն, լրությունը, ամոթխածությունը, կնոջ լավագույն զարդն է. Silence is the best ornament of a woman. Full sister նշանակում է հարազատ քույր, half sister, խորտ քույր. Sister of mercy, գտության քույր, sister of mercy. So be it, նշանակում է թող այդպես լինի, so be it, so to say, այսպես ասած,
sooner or later, nishanak mvachte ush, the sooner the better, vor kan shut ein kan love, frankly speaking, angecht loren asats, properly speaking, chishmarit nasats, chisht nasats, roughly speaking, kopit asats, urema, frankly speaking, properly speaking, roughly speaking, motavor, motavor hashvov, kopit asats, roughly speaking. Never lean on a broken staff, irpek mihem vir, kotervats, staffi vra, որևէ բանի վրա, խախուտ բանի վրա, երբեք մի հենվիր, հույս մի դիր, never lean on a broken staff, come to a standstill, փակուղու առաջ կանգնել, կանգ առնել պատնեշի առաջ, արգելքի հանդիպել, come to a standstill, guiding star, նշանակում է ուղեցույց աստղ, shooting star, ընկնող աստղ, be born under a lucky star, կնշանակի երջանիկ աստղի տակ ծնված լինել կամ բախտավոր աստղի տակ ծնված լինել. Be out of steps with the times. Be out of steps with the times. Ժամանակի հետ չքայլել, կյանքից ետ մնալ. Take steps or take action, միջոցներ ձեռք առնել, միջոցների դիմել, storm in a teacup, storm in a teacup կնշանակի փոթորիկ մի բաժակ ջրում կամ բազում աղմուկ, վասն ոչնչի, make a long story short, կարճ ասած, երկար պատմությունը կարճել, մի խոսքով, make a long story short, change the subject կամ drop the subject կնշանակի զրույցի նյութը փոխել. Change the subject. All of a sudden կնշանակի անսպասելի կերպով, հանկարծակի միանգամից, all of a sudden, a superhuman effort. Superhuman effort կնշանակի գերմարդկային ճիգ գործադրել. For sure, նշանակում է անկասկած, անպայման, take into consideration, կնշանակի ի նկատի ունենալ, հաշվի առնել, take heed of, կամ take notice of, զգուշանալ, կարևորություն տալ, ուշադրություն դարձնել, twist the lion's tail, ուրեմն, twist, պտտել կամ տրորել առյուծի պոչը, սա փոխաբերական իմաստ ունի և նշանակում է ելույթ ունենալ Անգլիայի դեմ մեղադրանքով, okay, ելույթ ունենալ Անգլիայի դեմ մեղադրանքով, ուրեմն twist the lion's tail, take the bull by the horns, take the bull by the horns, նշանակում է ցուլը կոտոշներից բռնել, կամ արիաբար դիմավորել վտանգ կամ դժվարություն, կամ այլ խոսքով ձուկը գլխից բռնել, take the bull by the horns, horn-ը կոտոշներնա, bull-ը ցուլը, ուրեմն այդպես, a hot to hot talk, a hot to hot talk նշանակում է սրտաբաց, անկեղծ, սրտամոտ, սրտամիտ, զրույց, a heart to heart talk, man to man talk, կնշանակի բաց էի բաց, շիտակ զրույց, ինչպես տղամարդը տղամարդու հետ, straight talk, անկեղծ, շիտակ, բաց էի բաց, զրույց, ուրեմն, heart to heart talk, a man to man talk, a straight talk. The New Testament, կնշանակի նոր կտակարան կամ ավետարան, the Old Testament, հին կտակարան, on the threshold դրան շեմին կամ նախորեին, throw into the dustbin, dustbin-ը աղբար կղնե, throw into the dustbin աղբար կղնետել,
կամ գործածությունից հանել, time flies, ժամանակը թռչում է, time flies. The good old times, հին բարի ժամանակները, hard times, ծանր ժամանակներ. Once upon a time, նշանակում է լինում է, թե չի լինում, կամ ժուկով, ժամանակով, կամ մի ժամանակ, կամ ժամանակին, ժամանակին կատուն ճոներ, once upon a time. Other times, other manners, այլ ժամանակներ, այլ բարքեր, կամ փոխվում են ժամանակները, փոխվում են բարքերը. Time and again, time and again, նշանակում են նորից ու նորից, հաճախ երբեմն. Greet the tit, ատամները կրճտացնել, take the top of the table, ուրեմն ամենալավ տեղը զբաղեցնել սեղանի վրա կամ սեղանի գլխին նստել, take the top of the table, hand on the torch, torch-ը ջահն է, hand or pass on the torch, գիտելիքը փոխանցել կամ ջահը փոխանցել, սովորեցնել գիտելիք տալ, hand on the torch. Walk into the trap, քայլելով, ուրեմն, դեպի ծուղակն ընկնել, թակարդն ընկնել, թակարդն ընկնել կամ ծուղակն ընկնել, բռնվել. Walk into the trap. High treason, պետական դավաճանություն է նշանակում, high treason. Uncle Sam-ը, ուրեմն, սա Ամերիկայի հեգնական անվանումն է, Kerry Sam, Uncle Sam, կամ US, հապավումն է, United States, տարերի վերծանումը, US. Underage, նշանակում է, անչափահաս, under these circumstances, այս հանգամանքներում, այսպիսի պարագաներում, կամ այս պայմաններում, under these circumstances, come to an understanding, come to an understanding, նշանակում է համաձայնության գալ, պայմանավորվել, it's up to you, դու գիտեք, ձեր գործն է, քո կամքն է, it's up to you. Upside down, գլխի վայր շուր եկած է նշանակում, upside down, տակնու վրա, up to the end, մինչև վերջ է նշանակում, the game is up, խաղն ավարտված է. What are you up to? What are you up to? Ինչ ես մտադիր անել? Ինչ ես մտածում կամ մտքումդ ինչ կա? Մտքինդ ինչ է? Ինչ բանի ես? What are you up to? Ups and downs, վերելք եւ վայրեջք, հաջողություններ եւ ձախորդություններ. Ups and downs. Սրանով ավարտում ենք այսօրվա մեր սովորելը, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, հաջողություն ձեզ։